Հավիրա տոմսերը, բլուս, բեմական հագուստը, բլուս, ինչ մնաց։ Արագությունն ու հարմարավետությունը բլուս, վիզակարտով վճարումները բլուս, բոնուսներն ու ակցիաները բլուս, ինչ բոնուս։ Համանդրոյդ համայո ես բլուս, շահումների մասին ծանոցուներ բլուս։ Ես Վիվանրոյը նոր application-ի մասին էի խոսում։ Իսկ ես մեր շոուի մասին եմ խոսում։ Ով պաստորեն ես application-ը ոչ մի մինուս չունի։ Չէ։ Application-ը մինուսը մինուս։ Նրանք տարբեր են, բայց երեքն էլ ապրում են ֆուտբոլով։ Նրանք գալիս են, որ պատմեն ամենահետաքրքիրը։ Նրանք տեղեկացված են ավելի շատ, քան ոմանք կարող են պատկերացնել։ Միայն ռադիովանի եթերում Հայկը, Վերան և իհարկե Արթուրը ներկայացնում են Ռադիո Ֆուտբոլը։ Բաց չթողնեք ոչ մի թողարկում։ Ծրագրի գործընկերներն են Վիվարո ընկերությունը և Կարաս ազգային սննդի ցանցը։ Բարի երեկո, սիրելի ֆուտբոլասերներ, ահա և ռադիո ֆուտբոլն է Վանի եթերում։ Առաջիկա մեկ ժամվա ընթացքում խոսենք համար մեկ սպորտաձևի մասին, այսօր տաղավարում է Արթուր Քոչյանը և Հայկ Ղազազյանը։ Վերա Մարտիրոսյանը այս պահին Մոսկվայում է, վայելում է Չեմպիոնների լիգայի վայելելու է գալիք խաղերը, ականատես եղավ Արարատի, Մոսկվայի Արարատի հաղթանակին, դրա մասին առանձին մենք խոսենք։ Այսօր մեր էկրաններին է վերադառնում Չեմպիոնների լիգան, ամենահետաքրքիր մրցաշարը աշխարհի իմ համոզմամբ, և այսօր եւ վաղ այդ ֆուտբոլային տոնը մենք կվայելենք, իսկ անցած ուիքենդին տեղի ունեցան առաջատար առաջնությունների հերթական տուրերի խաղերը։ Բարի երեկո Արթուր։ Բարի երեկո Հայկ։ Մինչ անցնենք մեր թեմաներին, հիշեցնենք, որ մեր գործընկերներն են Վիվարո ընկերությունը, Վիվարոյի հետ կատարում ենք խաղադրույքներ հաճույքի համար, և իհարկե Կարաս ազգային սննդի ցանցը, Կարասի հետ սնվում ենք, համեղ ուտեստներ ենք ուտում և դիտում ենք ֆուտբոլ, Չեմպիոնների լիգա մասնավորապես այսօր։ Իհարկե Չեմպիոնների լիգան առաջնահերթ թեմա է, երբ այն կա, բայց նաև, ինչպես Հայկը նշեց, շատ հետաքրքիր հանդիպումներ տեղի ունեցան ազգային առաջնություններում, բացի այդ մենք ինչպես միշտ կունենանք Վիկտորինա, և իհարկե մի հետաքրքիր հարց կուղենք զանգարողներին։ Պրովոկացիոն հարց շատերի համար դա կլինի, մի քիչ անց 30 վայրկյանից ես այդ հարցը կհնչեցնեմ, հիմա նշեմ, որ անցած Վիկտորինայի շրջանակներում վերջապես ունենք հաղթող, հարց Ատլետիկո Սևիլիա խաղի հաշիվներ, և Մովսեսը, մեր ունկնդիներից մեկը, զանգարել և ճիշտ է գուշակել 2-0 հաշվով Ատլետիկոն իր նոր մարզադաշտում, Վանդա Մետրոպոլիտանա մարզադաշտում հերթական հաղթանակը տարավ Սևիլիայի նկատմամբ։ Այս անգամ, հարգելի Մովսես, զանգահարեք այսօր կամ Ռադիո Ֆուտբոլի Facebook-յան էջում թողեք հեռախոսահամար, կապի միջոցներ, Վիվարոյի ձեր ID-ն, և Արթուրը ամեն ինչ կանի, որ շատ շուտ 10,000 դրամը ձեր հաշվին նստի, և դուք հաճույքի համար կատարեք խաղադրույքներ։ Իսկ այսօրվա հարցը, Արթուր, ինչ է լինելու այսօրվա խաղադրույքը, Վիկտորինան։ Այսօրվա Վիկտորինան իհարկե Չեմպիոնների լիգայից մի քանի տարբերակ ունենք, բայց ի վերջո եկանք, հանգեցինք Պարիս Սեն-Ժերմեն Բավարիա խաղին, ինչու, որովհետև կար Ատլետիկո, Չելսի, կար Ռեալ Մադրիդ, նույնիսկ ԱՊՕԵԼ Տոտենհեմ, այո, Ռեալ Մադրիդ, Բորուսիա Դորտմունդ, բայց քանի որ այդ թիմերին մենք իրենց ներքին առաջնություններում շատ ենք անդրադարձել և ունեցել ենք վիկտորինաներ, այս անգամ որոշեցինք, որ շատ ավելի ուժեղ դիմակայություն է հենց ՊՍՇ Բավարիա հանդիպումը։ Թիմեր, որոնք շատերի կարծիքով խաղում են մեկ թիմի առաջնություններում, որտեղ հենց իրենք են այդ մեկ թիմ առաջատարները վերջի տարիներին, չնայած Բավարիան էլ, Պարիս Սեն-Ժերմենն էլ, ինչպես վերջին շաբաթները ցույց են տալիս, ունեն իրենց խնդիրները, որոնք վաղը միգուցե իրենց զգացնել կտան, միգուցե ինչպես ինչ-որ ձևով կքողարկվեն։ Շատ հետաքրքիր խաղ է սպասվում Անչելոտինի
նախքին թիմի հետ է մրցում ու նա Եմերին միգուցե իր ապագա թիմի հետ, ով գիտի այս ֆուտբոլը։ Այո, երկու գերհզոր ակումներ, որոնք իրենց առաջնությունում վերջի խաղերը ոչ ոքի են ավարտել։ Պարիս Սեն-Ժերմենը չկարողացավ հաղթել Մոնպելիեին, իսկ Բավարիան էլ 2-0 հաշվով հաղթելու չկարողացավ հաղթել Վոլֆսբուրգին 2-2 խաղաց, այնպես որ կարծես հավասար վիճակներով մոտենում են նրանք։ Եվ այսպիսով մեր հարցը, որ այսօր ուղում ենք ձեզ, հարգելի լսողներ, զանգարեք անց 20-ից հետո, 9-ից 20-ից հետո մենք կընդունենք զանգեր, կհարցնենք PSG Բավարիա խաղի հաշիվը, ինչպես նաև հետևյալ հարցի պատասխանը։ Վերջին տասնամյակների ուժեղագույն թիմ միջև վերջերս համարվում էր Պեպ Գվարդիոլայի Բարսելոնան թիմ, որը 1 տարվա ընթացքում հաղթեց բոլոր հնարավոր տիտղոսները, ինչը չէր եղել ֆուտբոլի պատմության մեջ երբեք։ Եվ վերջի տարվա մի քանի ամիս առաջ ի հայտ եկավ երկրորդ թեկնածուն վերջին ժամանակների ուժեղագույն թիմի, մի թիմ, որը միակն է պատմության մեջ, որը Չեմպիոնների լիգան 2 տարի անընդմեջ հաղթել է, դա Զինեդին Զիդանի Մադրիդի Ռեալն է։ Եվ այսպիսով ձեր կարծիքով փորձեք օբյեկտիվորեն գնահատել, ինչը ֆուտբոլում շատ դժվար է, որ թիմը ձեր կարծիքով վերջին տասնամյակների եւ միգուցե ֆուտբոլի պատմության մեջ ուժեղագույնն է եւ ինչու։ Ձեր հիմնավորումները նույնպես հաճիքով կլսենք, իսկ հիմա անդրադառնանք Չեմպիոնների լիգային, քիչ անց զանգերը կսկսենք ընդունել, այսօր խոսք ենք տալիս Արտուրի հետ, որոշեցինք, որ շատ զանգեր կընդունենք։ Արտուր, այսօր ինչ հետաքրքիր բան է մեզ սպասվում Չեմպիոնների լիգայում։ Այսօր մեզ սպասվում է հետաքրքիր հանդիպում, մասնավորապես Մանչեսթեր Սիթի Շախտյոր, սկսենք F-ից, հա, ասենք որ Սիթին գիտեք, որ վերջի խաղերը ջախջախում է իր մրցակիցներին եւ ակնկալվում է, որ նորից ջախջախելու է այս անգամ։ 23-2 հաշվով վերջին 4-5 խաղն է անցկացվել։ Այո, Նապոլին խաղա Ֆեյնորդի հետ, այստեղ էլ Նապոլին այլ տարբերակ չունի, քան հաղթի, որովհետեւ առաջի խաղում ցավալի պարտություն կրեց Շախտյորից։ Եվ հիմա այնքան էլ լավ վիճակում չի գտնվում, չնայած որ իր առաջնությունում առաջատար է։ Ֆեյնորդն էլ ջախջախվեց Սիթիի կողմից եւ սեփական դեմքը փրկելու կարիք ունի, այսպես ասենք։ Իդեպ Գվարդիոլան խաղից առաջ ասուլիսի ժամանակ նշեց, որ Շախտյորը այսօր միգուցե այն Շախտյորը չէ, որը ժամանակին պրոբլեմներ էր վերում Բարսելոնայի համար, հա, շատ է հանդիպել Գվարդիոլան իր կարիերայում այդ թիմի հետ, բայց այն թիմն է, որը Նապոլիին հաղթեց, իսկ Նապոլին այսօր Իտալիայի առաջնության առաջատարներից մեկն է Յուվենտուսի հետ միասին, իհարկե ինչպես նշեցիր, այսօր փորձելու է հաղթել Ֆեյնորդին, իսկ Սիթին հոգարձակով եւս մեկ ջախջախի չարտանակ է կտանի։ Նվազագույնը 3 գնդակ կուղարկի Սիթին Շախտյորի դարպասը, նաեւ հաշվի առնենք, որ տանն է խաղում եւ գտնվում է իդեալական մարզավիճակում, այսպես ասենք, ու Շախտյորն էլ այն թիմը չէ, որ կարողանա կանգնեցնել իմ կարծիքով, չնայած ես ամենի հետ մեկտեղ միշտ սիրում են ֆուտբոլային աշխարհում ասել, որ գնդակը կլորը եւ ամեն ինչ հնարավոր է։ Անցնենք մյուս խմբին, Սևիլիա Մարիբոր։ Սևիլյան էլ առաջի հանդիպումը ավարտել է ոչ ոքի, Փարքով խաղաց Լիվերպուլի դաշտում եւ հիմա ինձ թվում է շատ հանգիստ գաղթի Մարիբորին, որովհետև տանն է խաղում եւ Մարիբորն էլ թույլ մրցակից է։ Մյուս խաղը Սպարտակ եւ Լիվերպուլ, այստեղ հետաքրքիր ռուս-անգլիական դիմակայություն է, իմ կարծիքով Լիվերպուլը կհաղթի, բայց Սպարտակը ինչպես միշտ ռուսները ունեն իրենց ակնկալիքներ իրենց թիմերից։ Երկու երևի ամենաուժեղ երկրպագուական այդ բանակներով թիմեր իրենց երկրների, երկուսն էլ մի փոքր ճգնաժամի մեջ են կամ շատ մեծ ճգնաժամի մեջ են, եթե Սպարտակի մասին է խոսքը, գործող չեմպիոն, որը չի կարողանում հաղթել նույնիսկ հետնապահներին, չի կարողանում հաղթական հաշիվը պահել, վերջի վարկյաններին գոլերը բաց թողում Լիվերպուլը, որը ունի պաշտպանությունում շատ լուրջ խնդիրներ, չնայած Կլոպը վերջերս նշեց, որ նա նույնիսկ դասագիր կարող է գրել պաշտպանության մասին, ամեն ինչ գիտի, ինչպես է պետք կառուցել, բայց դեռ որ իր թիմը ցույց չի տալիս նման խաղ, միգուցե ուղղակի պաշտպանները այդ մակարդակի չեն, ինչպես ասում են, իմանալ նայլ բան է, անելը այլ բան։ Բայց մի բան կարելի այս խմբի մասին ասել, որ այս խմբի ոչ մի թիմ չի դառնալու այս տարվա հաղթող։ Ինձ թվում է երկու խումբ կա Չեմպիոնների լիգայում այս պահին, որտեղից հաստատ հաղթող դուրս չի գա, իմ կարծիքով դա հենց Ե խումբն է, որի մասին նշեցինք, այո, եւ Ջ խումբը, որին հիմա կարանք անդրադառնանք, որտեղ խաղում է Բեշիկտաշը, Մոնակոն, Լայպցիգը եւ Պորտուն։
Բայց ասենք որ Բեշիկտաշ Լայպցիգ այս անգամ եւ Մոնակո Պորտո այդ հանդիպումները միանգամից շատ բան չկա այստեղ ասելու ու թուրքեր առաջի խաղը հաղթել են Պորտոյի դաշտում հենց Մոնակոն էլ ոչ ոքի կարողացավ ավարտել Լայպցիգի հետ այդքանը երևի այս խաղի մասին հիշեցնենք հիշեցնենք ուղղակի որ կան ամախում շուտով կմոռանանք այդ խմբի մասին եւ այդ թիմերի եւ վերջին խումբը որտեղ խաղում է գործող չեմպիոնը երկու տարիների այո ցե ապագա չեմպիոնը ոչ մի բան չի կարելի բաց արել ոչ Տոտենհեմի մասին չէ ոչ էլ Ապոելի այլ Մադրիդի Ռեալը որը խաղա Բորուսիա Դորտմունդի հետ եւ հանդիպ այս եթերից առաջ ես ու այկը զրուցում ենք այս խաղի մասին շատ անհավանական իրավիճակ է ստեղծվել այս խաղում եւ ես այնքան էլ լինելով Ռեալ երկրպագու այնքան էլ վստահ չեմ որ Ռեալը արտագնախաղում կհաղթի Բորուսիային նաև գիտենք որ Բորուսիան վերջի խաղերը ինչ հաջող է հանդես գալիս վերջի խաղում էլ Մյունխեն Գլադբախի Բորուսիային որը միշտ դժվար մրցակից էր իր համար 5-1 հաշվով հաղթեց այո Ռեալն էլ դժվարորեն հաղթեց Ալավեսի ու գիտեք որ Ռեալը ունի շատ լուրջ կադրային խնդիրներ նաև խաղային մի փոքր անհաջող իրավիճակ է նրա մոտ տեսնենք թե ինչ կլինի այս հանդիպման ընթացքում Հետաքրքիր դիմակայությունը սպասում, հիշում ես մի քանի տարի առաջ նույնպես այս թիմերը դիմակայության մեջ են մեկ խմբում եւ Բորուսիան առաջին տեղը զբաղեցրեց այդ խմբում։ Այո, 2-2 կարծես ավարտեցին։ Այո։ Մի հանդիպում էլ ոնց որ Բորուսիան հաղթեց։ Ժամանակին Լևանդովսկին էր փայլում այս թիմերի դիմակայությունը։ Հիմա էլ Օբամայանգն է փայլում։ Հիմա Օբամայանգը, Վայգելը, Բորուսիան ամեն տարի հայտ են գալիս նոր շատ ուժեղ հոստումնալից խաղացողներ եւ այս տարի բացառություն չէ։ Իսկ Ռեալը մենք Ռեալի մասին առանձին դեր այսօր կխոսենք, լավագույն մարզավիճակում չէ։ Այո։ Դա այսօրվա խաղերի մասին երևի ֆավորիտը հենց Ռեալի խաղն է, որպես ամենադիտարժան աֆիշա։ Այո, այսօրվա խաղերից է։ Վաղ հանդիպումը, իսկ վաղը մեզ մի քանի նման հանդիպումներ են սպասվում, Ղարաբաղ-Ռոման այդ հանդիպումների շարքին չի դասվում հաստատ, այդ խաղի մասին կարող ենք մոռանալ։ Անդրադառնանք խմբերին հերթով, հա? Այո, Ա խումբը։ Ա խումբը որտեղ ԲԿՄ Մանչեսթեր Յունայթեդ ինչ պատճառով վերան մեկնել է Ռուսաստան հիմնականում, ու այստեղ Իտալիան տեսնի։ Այո, այստեղ կարծես Մանչեսթերը պետք է որ խնդիր չունենա ԲԿՄ-ի հետ, բայց ասենք որ ԲԿՄ-ն տանն է հանդես գալի ու այդքանով հետաքրքրություն կա այս խաղում։ Բազել Բենֆիկա։ Այստեղ էլ կարծես երկուս այս ԲԿՄ-ը Բազել Բենֆիկան որոշում են թե ով կլինի երկրորդ տեղը այս խմբում։ Այո, դեռ որ ԲԿՄ-ն շատ անսպասելիորեն հաղթանակ տարավ առաջին տուրում, կարծում եմ նման ընթացք նա չի կարող ապահովել մինչև 6-րդ տուրը, Բենֆիկան իր փորձը եւ իր ավելի բարձր կարգի շնորհիվ երկրորդ տեղը առնվազն կզբաղեցնի, ես չէի շտապի ասել որ United-ը միանշանակ առաջին տեղով է ավարտելու, որտեղ թիմը խնդիրներ ունի, թիմը չունի Պոգբա հիմա, իսկ դա ինչքան էլ մենք Բայց Անգլիայում փայլում է առայժմ։ Այո, չաշված վերջի խաղը, ախոր խաղելու իր մրցակիցներին դեռ որ կարող է փայլել Չեմպիոնների լիգան մի փոքր այլ պատմությունը, բայց ես համաձայն եմ, որ իհարկե պլեյոֆի մասնակից կլինի Մանչեսթեր Յունայթեդը։ Մենք հիմա գնանք հետաքրքիր գովազդի վերադառնանք եւ շարունակենք քննարկել Չեմպիոնների լիգան։ Ռադիո 1 Реклама на Радио Ван. Нас слушают успешные. Ереван! Просыпайся! Prime Production продлевает лето, и оно будет жарким. Первый нереальный, реальный опен-эйр в Ереване. Грандиозный музыкальный проект. Звезды и диджей-платформы на одной сцене. 120 тонн звука. Визуальное шоу, а главное, впервые в Армении. Крафтс и Монатик. Не пропусти. 30 сентября, 18.00, нижняя парковка стадиона «Раздан». Стань и ты частью «Up Heaven». Билеты по телефону 060-276-00.
Գալիս է պահ, երբ կարիք եք զգում սեփական բնակարանի։ Biblos Bank-ը կօգնի ձեզ գնել, կառուցել կամ վերանորոգել ձեր երազանքի տունն աննախադեպ պայմաններով։ Տեղափոխեք ձեր գործող հիփոթեքային վարկը կամ դիմեք նոր վարկի 20 տարի մարման ժամկետով սկսած տարեկան 8.8% ԱՄՆ դոլարով եւ 9% ՀՀ դրամով առաջին 5 տարվա համար ամփոփող տոկոսադրույքով։ Մանրամասների համար այցելեք Biblos Bank Armenia.am կամ զանգահարեք 060 61 61 00։ Biblos Bank Armenia. Ձեր բանկը կյանքի ընթացքում։ Լոտո Չինգաչունգ 100 հատ 200 հազարներին այս աշնանը կգումարվի 25 հատ 500,000 դրամ։ Ժամանակն է ստանալ ավելին։ Ժամանակն է կրկնապատկել յուրաքանչյուր ցանկությունդ։ Կատարիր առաջին դեպոզիտդ Աջարաբեդ.am կայքում և միանգամից ստացիր դրա կրկնապատիկը։ Աջարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Հայ դասական գրող Հովանես Թումանյանը պաշտում էր համեղուտել, ու հետն էլ նա լավ գլուխ էր հանում եւ հայկական, եւ վրացական խոհանոցից։ Կարծես հենց սա էլ պատճառ հանդիսացավ, որպեսզի մեր գյուղ ռեստորանը տեղափոխվի Թումանյան փողոց։ Հիշում եք ինչպես է գրել դասականը. «Իրենց հասակի կարգով ցալպատակ, միասին բազմած մի շրջան կազմած, քեֆ էին անում եւ ուրախանում մեր հսկա պապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը»։ Մեր գյուղ լեգենդար ռեստորանն այժմ Թումանյան 32-ում։ Մենք դարձել ենք ավելի լայնարձակ, լուսավոր եւ համեղ։ Սեղաններ պատվիրելու համար զանգահարեք 54 87 00։ Для рекламы звоните 540002. Զգա տարբերությունը։ Orange Fitness Premium Akump. Radio Football. Ամեն ինչ ֆուտբոլի մասին։ Վերադարձանք ռադիո ֆուտբոլն է եթերում, մեր գործընկերներն են Vivarobet-ը եւ Caras ազգային սննդի ցանցը։ Այսօրվա մեր Վիկտորինայի հարցը Paris Saint-Germain-Bavaria խաղի հաշիվն է։ Մոտ 7 րոպեից մենք արդեն կսկսենք զանգեր ընդունել հաջորդ գովազդային դաթարից հետո։ Ինչպես նաեւ հարց ուղենք ձեզ, հարգելի ֆուտբոլասերներ, ո՞ր թիմն է ավելի ուժեղ եւ ամենաուժեղը վերջին տասնամյակների։ Pep Guardiola-ի Barcelona 2009 թվականի օրինակի, հա, եւ 2017 թվականի Garnan թողարկումը Madrid-ի Real-ի, շատերի կարծիքով այդ երկու թիմերն են հավակնում այդ կոչման ուժեղագույնի մեր ժամանակների։ Շարժվում ենք առաջ եւ հաջորդ խմբերը արդեն։ Մինչեւ խմբերին առադառնալ է, իհարկե ես նախորդ ասեմ, հարցին պատասխանելուց խնդրեմ հաշվի չառնեմ Ռեալի վերջի անհաջող խաղերը, ինչու, որովհետև մենք տեսել ենք շատ ավելի ուժեղ Ռեալ, ու ես ու մենք այս հարցում ենք այն մտքով, որ հաշվի առնեք այդ թիմերի ունեցած իրենց լավագույն կարգավիճակը եւ ունեցած այո ուժեղագույն այո օրինակներ այդ երկու թիմերի ուժեղագույն մարզավիճակի ժամանակ։ Հիմա արդեն հասանք B խումբ, որտեղ խաղալու են Անդերլեխտը եւ Սելտիկը, ինչպես նաեւ նշեցինք Paris Saint-Germain Բավարիա, այստեղ էլ առաջի խաղում Paris Saint-Germain-ը Սելտիկի դաշտում հաղթեց խոշոր հաշվով, Բավարիան էլ կարողացավ 3-0 հաշվով հաղթել Անդերլեխտին, եւ խաղում են կարծես այս երկու թիմերը առաջի տեղի համար, ու ես վստահ եմ, որ այս երկուսն էլ իրենց միջև կորոշեն առաջի տեղը։ Դե Անդերլեխտը էս ակնկալում այդ խաղից Paris Saint-Germain Բավարիա կլինի Նեյմարը 11 մետրանոց խփի։ Ակնկալում եմ ոչ ոքի, ոչ ոքի արդյունք եւ 1-1 կամ 2-2 այդպիսի ինչ որ հաշիվ։ Չեմ կարծում, թե ինչքան էլ Բավարիան վերջերս թուլացել է, բայց ինք կարծիքով Չեմպիոնների լիգայում ավելի լավ տեսքով հանդես կգա, բայց նաև նշենք, որ Բավարիան ունի շատ լուրջ կորուստ դարպասապահի հետ կապված, ու երիտասարդ դարպասապահ է, Նոյերի փոխարեն, այդքան էլ վստահելի չէ։ Եվ երկար ժամանակով են ակնկալելու դարպասներին միջև մյուս դարպասներին։ Այո, չնայած որ ասենք Paris Saint-Germain-ն էլ փայլուն դարպասապահ չունի, ունտեղ արդեն Կևին Տրապը Paris Saint-Germain-ը ստանալի։ Այո։ Ինչևէ, այստեղ Անդերլեխտ Սելտիկը կորոշեն երրորդ տեղը, կարծիքով, իմ կարծիքով։ Մյուս խումբը Ղարաբաղ Ռոմա եւ Ատլետիկո Չելսի։ Այստեղ էլ շատ ավելի հետաքրքիր պայքար է, որովհետեւ չհաշված Ղարաբաղը, ադրբեջանական Ռոման, Ատլետիկոն եւ Չելսին իմ կարծիքով ունեն բոլոր հնարավորությունները դուրս գալու խմբից, ու հենց դրանով է շատ հետաքրքիր այս խումբը։
Ռոման լավ մարզավիճակում է, ցույց է տալիս դա Իտալիայի առաջնությունում։ Չելսի Ատլետիկո հետաքրքիր իմ կարծիքով մարզչական է դիմակայությունը, ինչպես վերջի տարիներին նրանք հանդիպել են հաճախ Ատլետիկոն, եթե չեմ սխալվում, մի փոքր հարաբերություն ունի այդ դիմակայություններով։ Երկուսն էլ կոշտ մարզիչները, սիրում են, մեկը իտալացի, հա, Սիմեոնեին էլ դե գիտեք, երկուսի կարծես խաղավորներն էլ մի փոքր նման է, չնայած առաջին խաղն է Ատլետիկոյի նոր մարզադաշտում Չեմպիոնների լիգայի շրջանակներում։ Երկու խաղ կա այս տուրում, որ երևի չենք զարմանա, եթե Չեմպիոնների լիգայի եզրափակիչ նման խաղ լիներ, նման աֆիշ Չելսի Ատլետիկո եւ PSG-ի Բավարիա։ Այո, երկու խաղ, որը հնարավոր է նաեւ եզրափակիչը գերեզկացներ, եթե դուք Ռեալի կամ Բարսելոնայի երկրպագու չեք։ Դե մարտիկ կան կարող մտածել նաեւ Դորտմունդի Բորուսիան կասնի եզրափակիչ, բայց թող մտածեն, մենք այդ մարտկանց չենք հիաստան։ Այո, ես հաստատ այդ մարտկանց հիշեմ, կարծում եմ Դորտմունդը առաջի խաղում ապացուց է, որ չի կարող լինել եզրափակիչը, պարտվելով Տոտենհեմին, ինչևէ, անցանք մյուս խումբ, Դ խումբը, որտեղ Յուվենտուսը կխաղա Օլիմպիակոսի հետ, Յուվենտուսը խնդիր ունի հաղթելու, առաջի խաղը պարտվել է Բարսելոնային եւ պետք է տանը ամեն գնով հաղթի հիմնական թիմին։ Սպորտինգը կխաղա Բարսելոնայի հետ, Բարսելոնան այս խաղում կարծիքով պետք է 3 միավոր վերցնի ու կվերցնի։ Ու կվերցնի։ Տեսնենք, դա էլ վաղը, հետաքրքիր խաղ է սպասում, բարդ ընտրություն է, հա, երկրպագունների մոտ լինելու վաղը, չնայած այնպես չէ, որ բոլոր խաղերը ցուցադրվելու են։ Եվ այդքանը Չեմպիոնների լիգայի մասին, երևի երկու խոսք եկել ասենք, ինչը սպասում մեզ Եվրոպայի լիգայում այս շաբաթ։ Շատ կարճ, այնպես չէ, որ շատ հետաքրքիր բաներ են մեզ սպասվում։ Վիլյարեալը կխաղա Մակաբի հետ։ Այո, Զենիթը, որը հիանալի մարզավիճակում է, խաղա Ռեալ Սոսիեդադի հետ, որը շատ լավ սկսեց Իսպանիայի առաջնությունը, բայց 3 անընդ մեջ պարտություն կրեց, սկսած Մադրիդի Ռեալի հետ խաղից։ Լիոն Ատալանտա, Միլանը խաղա Ռիեկայի հետ, այո։ Միլանը այն վիճակում է, որ Ռիեկան իր մրցակից է այսօր։ Էվերտոն Ապոլոն Լիմասոլ, որտեղ նշեցի Լիոն Ատալանտա հանդիպում հետ, նրանք մի խմբում են, Լոկոմոտիվը ռուսական խաղա Զլինի հետ։ Հելա, վել շատ անհետաքրքիր խաղեր չասեմ։ Արսենալը իհարկե նաև նշենք, Բատեի հետ խաղ Արսենալն էլ, մեր Ալաշկերտի Բատեի հետ է հանդիպելու, այսպես ասենք։ Կարայինք մենք լինեինք այդտեղ։ Կա նաև Բիլբաոն, Լացիոն, Նիսը, այդ Միշար եւ Ռեալ Սոսիեդադը ասացի։ Այո, անհետաքրքիր խաղեր այդ մրցաշարի շրջանակներում։ Երևի պլեյ-օֆից է կարելի Եվրոպայի լիգան նայել, այն էլ հազվադեպ, երբ որ մետակի թիմերը խաղան կամ 1-4-ից Մանչեսթեր Յունայթեդն է, ինչպես անցյալ տարի, այնպես չէր, որ Մանչեսթեր Յունայթեդի խաղերը հետաքրքիր են շատ։ Բայց մի հարց ուղեմ, հայք, արդյոք Արսենալը այս տարվա ֆավորիտն է Եվրոպայի լիգայի, ի՞նչ ես կարծում։ Կա ընդգծված մի ֆավորիտ, ինչպես օրինակ անցյալ տարի Յունայթեդը։ Եթե անունով դատենք, այո, դա Արսենալն է եւ Միլանը։ Եթե դատենք բանունով եւ այսօր իրենց խաղով ի համեմատ այլ թիմերի, բայց բնականաբար հաշվի առնելով, որ համարյա 1 տարի հետո են եզրափակիչները տեղի ունենալու, իսկ պլեյ-օֆը կես տարի հետո, չեն կարող ասել ինչ մարզավիճակում թիմերը կգտնվեն, իսկ պլեյ-օֆում ամեն ինչ հնարավոր է։ Ես չէի շտապի նշել, որ միանշանակ ֆավորիտ կա, բայց եթե ընտրենք իսկ ցանկացած ողջամիտ երկրպագու կնշել հենց այդ երկու թիմերին, առնվազն իրենց անունների եւ փորձի շնորհի։ Իսկ ես կարծեմ այս պահին Լացիոն շատ ավելի լավ վիճակում է, քան Միլանը, այո, ու դա ապացուցում է Իտալիայի առաջնությունը, որտեղ Լացիոն շատ ավելի լավ ֆուտբոլ է խաղում, քան Միլանը, բայց սպասենք, տեսնենք, թե նրանց ճանապարհները արդյոք կխաշվի թե ոչ, որովհետեւ գիտեք, որ շատ հաճախ լինում է, որ ուժեղները չեն կարողանում միմյանց հետ մրցել եւ ճանապարհին այդպես է չեն հանդիպում։ Այո, զիջում են ավելի թույլ մրցակիցներին եւ այսպես կարող ենք անց 20-ը մոտենում է, մենք հիմա կգնանք գովազդային դաթարի, բայց չէ, եկավ Դանիելը եւ խստորեն պահանջում է, որ մենք հիմա լսենք։ Ոչ մի ռոպե չի ավելացնում։ Այո, Դանիելը չավելացրեց ոչ մի ռոպե երկրորդ փակեսին։ Մենք լսենք գովազ, վերադառնանք եւ սկսենք հետաքրքիր հարցումը ձեր հետ միասին, հարգելի ռադիո լսողներ, գնացինք։ Ռադիո Ван. Воспитанные куколки снимают всё, кроме шляп.
«Ночной клуб Синди». Шоу-программа с участием любимых исполнителей и не только. «Ночной клуб Синди» по новому адресу Мясникяна, 36/3. Синди, 099-90-69-69. Реклама на Радио Ван. Нас слушают успешные. Jos jaika kan asociacion, jev mezzo production a nerkayatsnumen. Ut yerkerneri masnakisner, jev mek mezz ton mer khagakum. Yerevan Jazz Fest 2017. Hoktemberi 26-its minchev noemberi 3-e. Yerevanin spasvume mezz jazzayin hravarutsum. Yev ais tari arachin ankam, hoktemberi 30-in, Gyumrin kehyurengali Yerevan Jazz Fest-a. Mandramasneri hamar zangarek 96-206-208. Փառատոնն անցկացվում Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանի հովանու ներքո. Классик армянской литературы Ованес Туманян обожал вкусно поесть. Причем он знал толк и в армянской, и в грузинской кухне. Видимо, это и стало причиной переезда легендарного ресторана «Мергюх» на улицу Туманяна. Помните, как там было у классика? «В кругу почетном восседая, обычай соблюдая, смеялись, пили и шутили, вели беседы длинные за чашей, хозяева села, отцы и деды наши». Легендарный ресторан «Мергюх» теперь на Туманяна 32. Мы стали еще больше, еще светлее и еще вкуснее. Для заказа столиков звоните 54-87-00. Для рекламы звоните 54-00-02. Radio Football. Ողջ ֆուտբոլային կյանքը այստեղ է։ Եվ այսպես սկսում ենք մեր զանգերը ընդունել եւ առաջին զանգարողը բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ ենք խոսում։ Վահանի հետ եք խոսում։ Շատ հաճելի է Վահան, առաջինը խնդրում եմ ձեր կարծիքը PSG Բավարիա խաղի մասին։ 2-1 օգուտ Paris Saint-Germain-ի։ Նեյմարը 11 մետրանց խփի։ Իսկ Կավանին կնեղացնի ինչ որ մեկին։ Իսկ Կավանին չի խփի։ Իմա բրազիլացնից մեկը կնեղացնի։ Հա, հնարավոր է, այդպես են իրենք փորձում գործել ինչ այս պահը։ Եվ հարցը Բարսելոնա թե Ռեալ։ Գվարդիոլայի Բարսելոնա թե Զիդանի Ռեալ։ Ես բարձր ասել ես լինելով Ռեալի երկրպագու։ Ուզենայիք ասեի, որ միանշանակ Ռեալ, բայց չեմ ասի, բայց Բարսելոնա էլ չեմ ասի։ Հասկանալի է, օբյեկտիվությունը… Այսինքն շատ պատկերացնելը շատ բարդ է։ Այո։ Իստում է, եթե Ռեալի երկրպագու չի ասում, միանշանակ Ռեալ, պետք է մտածել ինչու։ Դե Բարսա երկրպագուները սիրում են, չէ՞, ուղիղ նանջատած ասել Բարսա։ Չէ՞, Վահան։ Նայածով, այո, ճիշտ է։ Նամանավան մեր սայտերում։ Շնորհակալություն, Վահան, գրանցեցինք 2-1 օգուտ Փարիս Սեն-Ժերմենի։ Շարժվում ենք առաջ Ռեալի երկրպագուն։ Ձերմ պամնաց մեծ մասամբ ակուրատնի երկրպագուն։ Հաջորդ զանգը ընդունենք, բարև ձեզ։ Բարև, հաջելի ռադիոյի հաջելի հաղորդավար։ Բարև, հարգելի Տարոն, բարև։ Ինչպե՞ս եք։ Արտակարգ, իսկ դուք։ Ես նույնպես լավ եմ, ուզում եմ իմ ողջույնները փոխանցեմ ձեր ամբողջ անձնակազմին, ձեր բոլոր հաղորդավարներին եւ ձեր ղեկավարությանը։ Շնորհակալություն։ Լսել ռադիո Վանը, անկախ նրանից ռադիո ֆուտբոլն է լինում թե մնացած հաղորդումները, բայց ռադիո ֆուտբոլը ավելի գեղեցկացնում ռադիո Վանը։ Կրկնակի շնորհակալություն հաճելի խոսքերի համար Տարոն, եւ հիմա խնդրեմ ասաք հո կարծիքը PSG թե Բավարիա։ Եվ հաշիվը։ Կարծում եմ Բավարիայի Փարիս Սեն-Ժերմենի օգտին 3-1 կգրանցի։ Իսկ ձեր հարցի վերաբերյալ Բարսելոնան թե Ռեալը վերջին 10 տարի։ Այո, Գվարդիոլայի Բարսան թե Պեպի թե Զիդանի Ռեալը, եթե այսօր նրանք խաղային, լավագույն Բարսելոնան եւ լավագույն Ռեալը, ի՞նչ կլիներ։ Իսկ ո՞նն է լավ վիճակում։ Նու Ալաշկերտի մարզադաշտում։ Նու այդպես ասեմ։ Որը Ռեալը ի ձերքի տակ հարապետականում։ Ռոնալդու, Բարսելոնան, Մեսի, այս երկու ֆուտբոլիստը։ Դե այսօր եմ ունեն։ Իրանց հիմնական ուժը թվում է պայմանավորված։ Բայց այսօր էլ ունեն իրանք, բայց օրինակ 6
դիտողս չի նվաճում Բարսելոնան։ Բարսելոնան մի քիչ ժամանակի հարց է, որովհետև եթե տեսնում եք ինքը 4-5 տարվա մեջ 4-5 մարզից փոխել։ Գծած երջանկահիշատակ Տիտովիլանովայից, հետո Տատա Մարտինոն։ Չէ, այսքան չեն գնում։ Այս տարոնը չի ուզում պատասխանել հարցին։ Չեն գնում առաջ, կանգնում ենք Պեպի եւ Զիդանի թիմերի համեմատությունը։ Կարծում ես հավասարություն է թիմերի միջև, թե ինչ որ տարբերություն։ Բարսելոնան։ Չնայած որ Ռեալն էլ վատ խաղ։ Չնայած չկա Բարսելոնա, թե Բարսելոնան կասեն։ Բարսելոնա։ Ինձ մի թիմ է զարմացնում, որը 5 տարի գրեթե անընդմեջ մեջ լավ ֆուտբոլիստներ ա վաճառում, ինքը չգիտեմ, բիզնես պրոյեկտ ա երևի։ Պորտոն։ Փյունիկա։ Մոնակոն։ Հա, Մոնակոն։ Ինքը ամեն տարի լավ ֆուտբոլիստներ ա վաճառում, բայց ինքը այս մի քանի տարի վրա միշտ առաջի կամ երկրորդ։ Այո, այո, ճիշտ է։ Անցյալ տարի էլ չեմպիոն դարձավ, երկար դաթարից հետո շատ անակնկալ կերպով։ Մոնակոյի այսպիսի պրոյեկտը, իրանք միշտ լավ ֆուտբոլիստներ են վաճառում ու իրա թիմը էլի ստաբիլ խաղաց։ Բայց Մոնակոն դեռ երկար ճանապարհ ունի անցնելու, որպեսզի համեմատվի մեր այսօրվա երկու թիմերի հետ։ Շնորհակալություն Տարոն, գրանցեցինք 3-1։ Իդեպ ես մի բան ավելացնեմ, որ Տարոն ասաց Մեսի Ռոնալդո, տեսեք, ես չէի ցանկանա, որ դուք համատություն անեիք միայն Մեսի Ռոնալդո, որովհետև Բարսելոնայում կար Չավի Ինյեստայի ձույքը, որը հիմնական հիմնասյունն էր, այսպես ասենք, այդ ուժեղ թիմի, ու դա ապացույցն է, որ այսօր չկա այդ ուժեղ կիսապաշտպանությունը եւ ամբողջ բեռը մնացել է Մեսիի ուսերին, եւ Ռեալը, որտեղ կա Իսկո, Մոդրիչ, այնտեղ Կրոս եւ Կազիմիրո, որոնք էլ որ հենց Ռեալին տանում են։ Դուք մոռանաք Մարսելո եւ Ռամոս։ Այո, դուք ամեն ինչ միանգամից տեսնում եք, ժամանակին էլ Պույոլ չմոռանանք, այո, ամեն ինչ տեսնում ենք առաջատաներին, բայց իրականում կա թիմեր, որ խաղում են եւ ամեն մեկն իր գործը շատ իդեալական անում է իր ուժը։ Բնականաբար առաջինները միշտ էլ առանձնանում են, հա, Մեսին եւ Ռոնալդոն, բայց թիմերը փոխվում են, մարզիչները փոխվում են, խաղաոճը, տակտիկան փոխվում է եւ ժամանակը ցույց է տալիս, որ կա մի բա, երբ այդ թիմը վերելք է ապրում ամենաբարձր մակարդակի եւ այդ ժամանակը միշտ երկար չի տևում։ Բարսելոնան 6 տիտղոս, չգիտեմ, երբ մյուս անգամ կնվաճի, որտեղ ոչ մի թիմ չի նվաճել մինչ Բարսելոնան եւ դրանից հետո։ Որ թիմը 200 տարի անց մեջ գաղթի չեմպիոններին է, շատ բարդ է ասել դա։ Շատ անհնարին է կարելի ասել, հա։ Եվ դրա համար շատ հետաքրքիր է համեմատել այս երկրը։ Բնականաբար այս հարցման արդյունքում չի որոշվելու պատմության մեջ ուժեղագույն թիմը եւ այնպես չէ, որ բոլորը կընդունեն այդ ճշմարտությունը, միգուցե շատերը կարծում են, չգիտեմ, Լիվերպուլն է այդ թիմը։ Ու այն Լիվերպուլը, հա, այսպես ասենք, մենք իդեպ Facebook-ում 80-ականների առաջի կեսի Լիվերպուլը։ Այո, Facebook-ում էլ անցկացրել ենք այս հարցումը, ովքեր որ չեն կարողան այսօր զանգարել, կարող են մտնել Facebook եւ տեսնել այն հարցը։ Այդ շատ թեժ է այդ հարցումը։ Այո։ Զարգանում։ Եվս մեկ զանգ ընդունենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ռադիովանի ամենահենալի տղաներին։ Բարև ձեզ, հարգելի նորին։ Շնորհակալություն։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Ինչ վերաբերում, լավ եմ, շնորհակալ եմ։ Ձեր հարցին միանշանակ։ Այո։ Այդ 10 տարվա մեջ ես ընդունում եմ Բարսելոնային։ Բրավո։ Որտեղ այստեղ հարցը ոչ է միայն արդյունքների մասին է, ես ես տենց եմ կարծում։ Խաղի, խաղի մասին։ Հարցը խաղի սիրունության։ Ես նայում եմ այս տարվա, այս 10 տարվա մեջ բացառությամբ երևի անցյալ տարվա եւ նախանցյալ տարվա դա ոնց ասեմ, թատրոն լիներ։ Как представление было, ոնց որ ներկայացում, ոնց որ ասենք երեխաները ոնց են գնում համբյուտերային ֆուտբոլ են, չէ՞ խաղում։ Այո։ Այդ բաներով տես տես ճիշտ գրի փոխանցումներ, տես ես չգիտեմ, եթե աստվածային տես ինբեր։ Ռեալի դեմ բան չունեմ ասելու, իրանք արդյունքներով հասան վերջի տարիները, բայց որպես սիրուն խաղ Բարսելոնային ոչ մեկը չի ասել։ Գրանցեցինք, շնորհակալություն հիմնավոր կարծիքի համար եւ հաշիվը խնդրեմ, PSG Բավարիա։ 2-2 գրանցեցինք, շնորհակալություն։ Վաղուց չեք հաղթել։ Նորը վաղուց չէ։ Բանի օրը, Արգենտինայի հավաքականի օրն է, մենք էլ։ Ամեն ինչ հաղթեցի, կարևոր Ուրուգվայի հավաքականի օրը չենք ունենք, որը էլ ավելի շուտ էր ամեն ինչ հաղթել։ Դե տեսնենք ոնց կլինի, երևի Արգենտինան որ հաղթի, ես էլ կսկսեմ։ Այո։ Ուրուգվայի օրը ես եմ։ Հաղթում ենք ավելի շուտ, հաղթեք, շնորհակալություն։ Ես էլ եմ Արգենտինայի երկրպագու դրամատուրգ։ Շատ լավ, շնորհակալություն, գնացինք առաջ Ուրուգվայի
Ինչու հիշեցինք Ուրուգվայի հավաքականը, որը շատ շուտ էր հաղթել, փոքր, այո, պատմական ակնարկ, առաջին աշխարհի չեմպիոն Ուրուգվայն էր։ Նորիկի ասացին էլ արձագանքեմ, որ ես շատ ավելի հավանում էի Բարսելոնայի Լուիս Էնրիկեն, Լուիս Էնրիկեի Բարսելոնա, ավելի ճիշտ, այո, Լուիս Էնրիկեի թիմը, այսպես ասենք։ Ինչու Պեպը իհարկե շատ ուժեղ թիմ ուներ, շատ ավելի, բայց եթե խոսում ենք խաղի ռոմանտիկայի սիրունության մասին, ինձ անձամբ ինձ դուր չէր գալիս այդ անընդհատ փոխանցումները, որ իրար կող կանգնած անիմաստ տալիս էին։ Ֆուտբոլը ի՞նչ է, որ այդքան փոխանցումներ են։ Երբ հարցակում չկար է թիմի վրա եւ գնանք պարզապես իրենց գիսադաշտում գնակ էին իրար փոխանցում, դա ինձ նյարդայնացնում էր, ճիշտ է, հետո եկավ Լուիս Էնրիկեն, դա վերացավ, կարծես շատ։ Իհարկե քեզ դուր կգա, որ դա վերացավ արդեն Ռեալը։ Շատ ավելի լավ էր հարցակում տեսնել Նեյմար, Սուարես, Մեսի, այդ երիակը շատ ավելի հետաքրքիր էր ինձ համար, քան են ֆուտբոլը ոչ խաղում։ Այդպես է։ Այո, ես այդպես եմ։ Արի հետո Մեսի երյակը քեզ ավելի չէ գոհացնում իրենց։ Դա էլ, դա էլ։ Այնպեսի բաներ էին անում, որ ես հիշում եմ ուղիղ եթերում ռուսական մեկնաբանները չէին դիմանում, մեկ-մեկ մի քիչ ոչ եթերային խոսքեր էին ասում, իրենց հիացմունքը արտահայտում։ Դա էլ էր ուժեղ թիմ, բայց եթե խոսանք ընդհանուր, ես միշտ էլ ասել եմ, որ ինձ համար Բարսելոնան եղել է ամենալավը, դա Ռիվալդո կլիես մի չին մարդ, համեն դրամ ասում, Ռիվալդո կլիվերտ այդ հարցակման գիծը որ կար, այն ժամանակ ես նոր-նոր էի սկսում երկրպագել, Ռեալի երկրպագ էր արդեն, բայց նաև սիրում եմ Բարսելոնայի խաղեր նայել։ Ինչու ոչ։ Եվ հերթական զանգը ընդունենք, խոսք ենք տվել այսօր շատ զանգեր ընդունել, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խոսում ենք Արամի հետ։ Այո։ Ողջույն Արամ։ Ինչ որ Արամը ասի Ռեալն է։ Արամ, երկրորդ հարցին կարող ես չպատասխանել, գիտենք։ Չնայած իհարկե հետաքրքիր է լսել քո կարծիքը։ Շատ լավ, ուրեմն հիմա կասենք, առաջինը PSG Բավարիա այսօրվա խաղի հաշիվը, վաղվա։ 2-2 դու ելա, ասիր 2-2 2 զանգող անընդմեջ 2-2 Դանիելը Լևիսի կավասել։ Դանիելը փոխի հաշիվը։ Լավ, այդ դեպքում երկրորդ հարցը պատմական հարց է, երևի ֆուտբոլի պատմության ամենակարևոր հարցերից մեկը։ Որ թիմն է ավելի ուժեղ, Պեպ Գվարդիոլայի Բարսելոնան, թե Զինեդին Զիդանի Ռեալը իրենց լավագույն մարզավիճակներում։ Նրա նշանակ Պեպի Բարսելոնա։ Հաջորդ հարցը, ինչու՞։ Ուղղակի, բայց հակի, որովհետև ավելի շատ են գերիշխում կոնկրետ խաղերի, քան Ռեալը։ Իսկ դա իմ համար ամենալավագույն ֆուտբոլն է, որ տոտալ գերիշխանություն, այո, գերիշխանություն։ Այո, հասկանալի է, պարզ է, 3-0 արդեն, Արամ, ասեմ, օգուտ Բարսելոնայի մեր հարցման։ Դե Facebook-ում էլ 5 Facebook-ում էլ Բարսելոնան արջևում, բայց տեսնենք։ Շնորհակալություն զանգի համար։ Հիլերի Քլինտոնն էլ հույս պահում, որ կհաղթի։ Արամի ասացին էլ ասեմ, որ այո, ես համաձայն եմ, որ տոտալ մենիշխանություն ուներ Բարսելոնան դաշտում խաղի ընթացքում, կարծես այսօրվա իշխանությունները, այդպես տոտալ, այո, իշխանություն։ Երևի իսկվում է ոչ միայն Ռեալը թողում է մրցակիցը խաղալ, ոչ միայն դաշտում, այլ մրցաշարերում ուներ առավելություն։ 2 տարի անընդմեջ նրանք մեկ անգամ, եթե չեմ սխալվում, պարտվեցին, թե 2, դա Իսպանիայի գավաթում էր Սևիլիային, թե սուպեր գավաթում, եւ մեկ այլ մանր մրցաշարում, այսինքն իրար հետևից բոլոր խոշոր մրցաշարերը հաղթեցին, նո Չեմպիոնների լիգան իհարկե չկարողացա։ Լավ, եկեք ուրեմն, եթե սենց է Ռեալը պարտվում, եկեք հարցը մի քիչ փոխենք ու հարցնենք, Պեպի Բարսելոնան է շատ ավելի ուժեղ, թե Պուտինը։ Չէ, քաղաքականությունը մի կողմ ենք դնում, ուժեղության առումով եմ ասում։ Շահանակում ենք մեր հարցումը եւ այսպեսով։ Իհարկե կատակ եմ անում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հերակա ողջունները հավատին եւ սերը, գլխավորը սերն է։ Ձեզ ենք ողջունում Արարատ եւ լսում ենք ձեր կարծիքը։ Իմ կարծիքը, ես սկսում եմ իմ Թորնիկի հետ։ Այո։ Իմ Թորնիկը Ռեալի հետ է։ Ռեալի հետ, 3-1։ Արարատը Ռեալի հետ է։ Արարատ եւ Ռեալ։ Շատ լավ։ Արարատ, իսկ սերը ով էր, որ ասի գլխավորը։ Դե այդ մեր երեքի մեջից։ Պարի Սենժերմեն Բավարիայի հաշիվը արել։ 1-1։ 1-1 գրանցեցինք, շնորհակալություն։ Դե 1-1 ասող չկար, չէ՞։ 1-1 առաջինն է արելը ասել, բայց դեռ որ ոչ ոք Բավարիան չի հավատում, միայն ոչ ոքի եւ PSG-ի հաղթանն է։
Հետաքրքիր է, Paris Saint-Germain-ից մի տեղեկություն կարդացի, որ ակումբի այդ նախագահը առաջարկել է Կավանին 1 միլիոն հավելյալ, ինչքան հիշում եմ, 1 միլիոն եվրո էր, եթե նա 11-ը զիջի Նեյմարին եւ ստանա այդ 1 միլիոնը, նա մերժել է, ինչպես նաեւ նույնպես մերժել է նաեւ Նեյմարը։ Ինչն է նախապատմությունը դրա, այնպես չէ որ ուղղակի դրա համար է առաջարկել, որովհետեւ պայմանագրում կա կետ, ասում են, որ եթե նա դառնա լավագույն ռմբարկու, ապա 1 միլիոն կստանա, դե բնականաբար եթե նա չխփի 11 մետրանոցը, հավանականությունը պակասում է, չէ՞, տարվա մեջ մի 5 գոլ քիչ խփի երեք։ Բայց երկուսն էլ հրաժարվել են իրենց։ Այո, Կավանի սկզբունքային գտնվեց եւ այս պարագայում նիստում է չնայած թիմում, ես կարծում եմ արդեն ավելի մեծ ճնշում կա նրա վրա, որովհետեւ վերջապես Նեյմարը եկել է որպես PSG-ի ամեն ինչը, հա, ասենց ասած, բայց նա սկզբունքայինությունը ցուցաբերում, իսկ համաշխարային այդ լուրերում ֆուտբոլասերների կարծիքով հենց նրա կողմից են շատերը, որովհետեւ նա է ճիշտ, չէ՞, այո, որովհետեւ նա տարիների ընթացքում իրականացնում էր, իրացնում է 11 մետրանոցներ, ինչ որ նորեկ է գալիս եւ իր ձեռքը խլում։ Իհարկե դա շատ այդքան է սիրուն, չէ, բայց եթե իմ կարծիքով Կավանին Լիոնի խաղում չիրացրես 11 մետրանոց, իմ կարծիքով եթե եւս 1-11 մետրանոց չիրացնի մոտակա ժամանակները, ուրեմն ինձ թվում է արդեն պետք է որ փոխեն իրեն, շատ դրամաբանական կլինի, որովհետև այնպես չէ որ մի խաղացող որոշում է եւ նա պետք է ամեն ինչ անի, առաջերտին կամ մարզիչ թիմում, որ այդ կանոնները պետք է ստեղծի, որ ոչ մեկ ինչ որ չափազանց ազատություն, ինքնակամություն չդրսևորի, բայց դեռ որ ունայ Էմերին լռում է, խոսում է նրա տեղը նախագահը, խոսում է, այո, գիտեմ Դանի Ալվեշը, բայց նա ասում է ինչպես նրանք որոշեն, այդպես էլ կլինի, ասում է նրա հեղինակությունը չի նպաստում ոչ մի քիչ։ Լավ, եւս մեկ զանգ ընդունենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վագներ ձեզ հետ կապի։ Շատ հաճելի է, Սլավիկ։ Լավ եք։ Լավ, դուք ինչպես եք։ Եվ ինչ հաշիվ կասեք։ 2-1 Բավարիայի օգտին։ 1-2, այսինքն։ Օգտին, գրանցեցինք։ Ակահին, նվեր։ Շնորհակալություն։ Եվ ձեր կարծիքը Բարսելոնա թե Ռեալ։ Բարսելոնա։ Ում խաղն է ձեզ ավելի գերում։ Բարսելոնայի երկու թիմն էլ շատ նայվող են, հաճույքի թիմերը, բայց տարբեր բնավորություններով։ Բարսելոնան ոչինչ չեմ ասի, գերազանցում է Ռեալը, ավելի լավն է։ Ռեալը ավելի լավն է։ Շնորհակալություն կարծիքի համար, լսեցինք։ Հաջողություն եւ արդեն 1 Ռեալ եղավ։ 2 Ռեալ եղավ արդեն Արատը եւ Սլավիկը։ Դանիելն էլ Ռեալ ասում։ Դանիելը։ Դանել դեռ որ պետք է PSG-ը բավարարի հաշիվ ասի, իսկ մենք հիմա եւս մեկ զանգ հասցնենք ընդունել եւ շարժվենք դեպի Գովազ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի Գոսոյան։ Կներկայանաք։ Սերգեյն է։ Սերգեյ, շատ հաճելի է, Սերգեյ, ձեր կարծիքը PSG-ը թե Բավարիա, թե ոչ ոք։ 3-1 PSG-ը օգտվեց։ 3-1 գրանցեցինք եւ անկեղծ ասեք, Գվարդիոլայի Բարսելոնան թե Զիդանի Ռեալը։ Ես Ռեալի բալես։ Բարսելոնան ավելի չի, բայց Ռեալի խաղը ավելի սիրուն է։ Ավելի սիրուն է։ Լսեցինք, շնորհակալություն։ Շատ լավ է, որ մարդիկ նախորդ իրենց ասում են, որ թիմի հետ կապվում։ 3 անընդմեջ գոլ փոփեց Ռեալը, այսպես ասենք։ Ինչպես եղավ 3-3։ 3-3, եթե հաշվում ենք, այո, իհարկե։ Եվ հիմա գնանք հետաքրքիր Գովազդի, վերադառնանք եւ շարունակենք մեր զրույցը։ Ռադիո 1 Ցանկություն, գայթակղություն, շոու ծրագիր սիրված երգիչ երգչուհիների մասնակցությամբ։ Սինդի, գիշերային ակումբ արդեն նոր, Մեսնիկյան 36, կոտորակ 3 հասցեում։ Գիշերային ակումբ Սինդի, 099-90-69-69։ Реклама на Радио Ван. Нас слушают обеспеченные. Тарме. Амере. Եվխնայող ուտեստ կաբաբ առաքվում է ձեզ ամենամոտ մասնաճյուղից, կարաս ազգային սննդից, 32-55-55։ Մենք մոտ ենք ձեզ։ Ինչ ուներ բերնել Vivaro Sportsbook հավելվածը։ Արագությունն ու հարմարավետությունը, պլյուս ուղիղ հեռարձակվող խաղերի դիտումը, պլյուս շահումի մասին ծանոթումը, պլյուս բոնուսների ու ակցիաների մասին ծանոթումը, պլյուս Vivaro Sportsbook եւ Android եւ iOS համակարգերի համար առանց մինուսների։ Պատրաստները vivaro.am կայքում։
Unibank-ի շահավետ առաջարկները շարունակվում են։ Այս անգամ ձեզ ենք ներկայացնում Ucash սպառողական վարկը։ Գումարի չափը մինչև 1 միլիոն դրամ, մարման ժամկետը մինչև 48 ամիս, տարեկան տոկոսադրույքը ընդամենը 22.9%։ Վարկի գումարը կարող եք ստանալ կանխիկ ներկայացնելով միայն անձնագիր և սոցքարտ։ Մանրամասները 59 55 55 կամ 3w.unibank.am։ Փաստացի տոկոսադրույքը կազմում է 37.21-ից 48.97%. Для рекламы звоните 540002. Радио Футбол. Болор Манрамаснера. Խաղից առաջ եւ հետո. Խաղից առաջ եւ հետո, իսկ հիմա Ռադիո Ֆուտբոլն է շարունակում իր հաղորդումը։ Հիշեցնենք, որ մեր գործընկերներն են Vivaro ընկերությունը եւ Karas ազգային սննդի ցանցը։ Շարունակում ենք խոսել մեր այսօրվա թեմաներից. Paris Saint-Germain Բավարիա, ինչ հաշիվ կգրանցվի, զանգարում եք 56-09-01 համարով, ասում եք հաշիվ եւ իհարկե պատասխանում եք մեր կողմից ուղված հարցին։ Իսկ քանի, այո, Պեպ Գուարդիոլայի Բարսելոնան թե Զիդանի Ռեալը։ Քանի մենք սպասում ենք զանգերի, ի դեպ կարող եք զանգել, հաղթել 10,000 դրամ Vivaro Bet-ի կողմից կամ 5,000 դրամ։ Մենք նշենք, որ նախորդ տուրի շրջանակներում Իսպանիայի առաջին մի փոքր անդրադառնանք, հա, այո, երկրների առաջնություններին։ Բարսելոնան հերթական հաղթանակը տարավ, հաղթանակը, որ այդքան էլ կասկածների սկզբանը չէր էլ հարուցում։ Ժիրոնային հաղթեց առաջին այս թիմերի միջև կատալոնյան դերբին Լա Լիգայի շրջանակներին, որտեղ Ժիրոնան էլ կատալոնյան ներկայացնում, արդեն 3 թիմ կա կատալոնիայից, եւ այս թիմը առաջին անգամ իր պատմության մեջ դուրս եկել Չեմպիոնների լիգա։ Մենք տեսանք հետաքրքիր մի բան, երբ երիտասարդ ֆուտբոլիստ ամբողջ խաղ անհատական հսկում էր Մեսին եւ ամենամինչ էր կաշկանդվում նրան։ Այո, ընկերացան Facebook-ով, հետո ընկերություն ձևավորվեց նրանց միջև եւ այլն, բայց դա չխանգարեց Բարսելոնային հաղթել 2 ինքնագոլ եւ Սուարեսը վերջապես գոլի եղանակարան, Լուիս Սուարես, մինչ այդ 2 տուր Նյու Սուարեսներ, Դենիս անունով։ Սուարեսը փրկեց իմ խաղադրույքը, քանի որ ես դրել էի, որ Բարսելոնան 3 գոլ կխփի։ Դե զգում եմ մի բան այդ մարտը։ Այո։ Ատլետիկո Սևիլիա նշեցին 2-0 Ատլետիկոն հաղթեց, Ռեալը, Մադրիդի Ռեալը 2-1 հաշվով վերջապես հաղթանակ տարավ Պարտակնա։ Բետիսի պարտությունից հետո։ Այո, մի թիմի նկատմամբ, որը 6 խաղից էլ 6-ը պարտվել է, այնպես չէ, որ միայն Ռեալն է հաղթում, դա, չգիտեմ, ընդգծում է ճգնաժամը, կա արդյոք ճգնաժամ, թե չէ, դա առանձին երևի հաղորդման թեմա է, բայց այն, որ Ռեալի մոտ արդեն չկա այդ վստահությունը հաղթանակների, մի փոքր էլ միգուցե հաջողությունն է թեքվել Ռեալից։ Մեր զանգարող Արամը շատ հետաքրքիր մի բան ասեց անցած եթերին եւ ես համաձայնվեցի նրա հետ։ Ռեալի, տեսեք, խաղը կա, այնպես չէ, որ Ռեալը խաղ չի ցուցադրում։ Բետիսի հետ պարտությունն էլ այնքան պահեր ունեցավ, ուղղակի չի ասեց։ Ռեալը առաջերտին ունի կադրային խնդիրներ, երկրորդ մի փոքր մոտիվացիան ա պակասել, այդքան բան։ Մնացած իմ կարծիքով նորմալ վիճակում է։ Բայց այդ պատճառով թիմերը շատ հաճախ դա շատ լուրջ պատճառներ են, այո, մանավանդ կադրային խնդիրները, այլ մոտիվացիան չասած։ Այո, Մարսելոն հերթական վնասվածքը ստացավ, գիտենք 1 ամիս չի խաղալու, բայց հերթական նորեկը փայլեց Ռեալում, դուբլի հեղինակ դարձավ։ Այո, շարժվում ենք առաջ, Բարսելոնան առաջի տեղում է, Ատլետիկո Սևիլիա Վալենսիա, Ռեալը դեռ որ նրանց հետևից է ընկած 6-րդ տեղում է։ Տեղափոխվենք Անգլիա, որտեղ շարունակում է երկիշխանությունը Մանչեսթեր Սիթի եւ Յունայթեդի, ինչ կասես Արտուր, Յունայթեդի խաղի մասին մասնավորապես։ Յունայթեդի խաղը դիտել եմ առաջին րոպեից մինչեւ վերջին րոպեն եւ կարծես Ժոզե Մուարինյոյի կապուտ ավտոբուսը ներկվել էր կարմիր ավտոբուսի եւ Յունայթեդը ուղղակի ավտոբուս էր դրել իր դարպասների մոտ, մի գոլ խփեց Լուկակուն ու տեղից հետո Յունայթեդը այդ ավելի շատ խաղում էր հակագրողների վրա ու շատ ավելի լավ խաղաց Սաուդհեմպտոնը, 1-1-ի խաղ կարող էր լինել, բայց այդ օրը կարողացավ Յունայթեդը 1-0 պահեր։ Իմ կարծիքով, եթե այդպես շարունակի, շատ երկար չի կարող հաշիվ պահել փոխարենը Սիթին, ցուցադրում է ատամները սրած մրցակիցներին, թե ինչ ուժեղ թիմ է դարձել նա այսօր, ու եթե հանենք վերջի խաղերը, ապա նրանք հավասար վիճակներում են, բայց քանի որ ես նշեցի ինչ-ինչ պատճառներով, այս պահին կարծում Սիթին շատ ավելի լավ վիճակում է Անգլիան։
Չելսին իր հերթին Stoke City-ին ջախջախեց եւ հիմա 3 լավագույն ռմբարկուները հենց 3 առաջատար թիմերն են ներկայացնում, Ալվարո Մորատան, որը հասրել է արդեն 6 գոլ։ Առաջում սպասելիքները արդարացնում են։ Այո, եւ Ռոմելու Լուկակոն չորրորդը նույնպես City-ի ներկայացուցիչ Ռահիմ Ստերլինգն է։ Հաջորդ տուրը այս շաբաթվա վերջում կկայանա եւ նույնպես հետաքրքիր խաղեր են սպասում, դրա մասին մենք շաբաթ օրը կխոսենք։ Հիմա շարժվում ենք առաջ եւ եւս մեկ զանգ ընդունենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ ենք խոսում։ Գագիկի։ Գագիկ, շատ հաճելի է եւ ձեր կարծիքը առաջինը PSG Բավարիա խաղի մասին հաշիվ։ Իմ կարծիքով Բավարիան քաղի 3-1 հաշվում։ 3-1 օգուտ Բավարիա, ես հիմա ճշտ եմ։ Ոչ, այդ հաշիվը չի եղել, 3-1, 1-3 գրանցեցինք։ Եվ Ռեալ, Զիդանի Ռեալը թե Գվարդիոլայի Բարսելոնան, որն է պատմության մեջ։ Ասեմ, որ Բավարիայի երկրպագուն։ Դա արդեն լավ է։ Դուք օբյեկտիվ եք ուրեմն։ Այո, օբյեկտիվորեն իհարկե հարգում եմ Բարսելոնան եւ Բարսելոնա, որովհետեւ իր խաղը անկրկնելի է։ Իսկ Ռեալի հաղթանակները, այսպես կողից նայելի համար, չէին ասի, որ միանշանակ են, որովհետեւ նույն Բավարիայի խաղում Ռեալը շատ խնդիրներ ուներ եւ Սուզյան շատ օգնեց, որ այդ երկրորդի խոսը նվաճի։ Արտուրը հիմա ջարդում է իր հեռախոսը ջղայնությունից ձեր խոսքերը լսելով։ Չէ, չեմ ջարդում, բայց Պեպի ժամանակաշրջանում չէր եղել մրցավարություն։ Չէ, այնտեղ հավասարը չուներ պարզապես, այդ շրջանում ինքը հավասար։ Արտուր, դու արդեն ասել ես, որ գերիշխում էր Բարսելոնան, էլ չէ՞, էլ մի ու։ Խաղի ընթացքում։ Դա խաղի ընթացքում։ Խաղերի ընթացքում։ Բայց խոսքը խաղի մասին է։ Ֆինալը շատ լավ խաղած, Ռեալը շատ ուժեղ։ Այո, ուղղակի Յուվենտուսը այնտեղ չէր երևում։ Մանավանդ երկրորդ խաղակեսին։ Շնորհակալություն, Գագի, գրանցեցինք։ 4-3 օգուտ Բարսելոնան։ Բայց մարտիկ կան, որ ասում են, մարտիկ կան, օբյեկտիվ իհարկե Բավարիա երկրպագուն վերջերս Ռեալի հետ էր հանդիպել եւ նեղացած էր, գնացել Ռեալից, այսպես ասենք, այդքան էլ օբյեկտիվ չէ, բայց ինչ խոսվում է Յուվենտուսը, Ռեալի մասին շատ նաեւ կարծիքներ կա, որ ոչ թե Ռեալը լավ խաղաց, այլ Յուվենտուսը վատ խաղաց։ Յուվենտուսը վատ խաղաց, դա նույնիսկ Ալեգրին էր ընդունում, տակտիկական սխեմայից սկսած, միջև երկրորդ խաղակեսում այնտեղ ընդմիջումում ինչ որ խնդիրներ կար Ալվեշի, Բարձալի, Էլի Ալվեշը, ամենտեղ Ալվեշը։ Փոքարիչքով ինչու վաճառեցին նրան 1 տարի հետո։ Մայլ Փարիս Սեն-Ժերմենը։ Փայլես չէ՞ նա իրականում Յուվենտուսում շատ լավ խաղաց, բայց վաճառեցին նա, ոքի խնդիր կար իրան։ Նա ցանկացավ գնալ այդպես։ Մեն Բարսելոնայում էին, նրան այնպես պահում ու ինքը իրականում արդարացնում էր ֆանտաստիկ աչի եզրեր Մեսի հետ միասին տարիների ընթացքում, ինչքան էլ չսիրենք որպես անձնավորություն, բայց Ալվեշի ավանդ այդ բոլոր հաղթանակների մեջ շատ մեծ է։ Գնացինք առաջ, հերթական զանգը։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Արայիկն է զանգարել։ Արայիկն է զանգարել, բարի երեկո, և լսում ենք քեզ, Արայիկ։ Տարտում եմ PSG Բավարիա հանդիպումը կավարտի 1-1 հաշվով։ Գնացեցին։ Եվ այսօր ես մեկ հարց եմ պատրաստել, ինչպես մի։ Այո։ Ցանկանում եմ հասկանալ ձեր կարծիքով Հայաստանի առաջնության ամենա լավ դարպասապահը ում եք նախընտրում եւ ինչու։ Շնորհակալություն, պատասխանենք։ Լավ, իսկ Ռեալ թե Բարսա։ Բարսելոնա Ռեալ։ Լավ, գնացինք առաջ։ Էտոն Ռեալ։ Այո։ Ո՞վ է լավ դարպասապահը Հայաստանի առաջ։ Հավոք սրտի, գիտես, երբ որ տեսնում ենք այն խնդիրները, որը հավաքական ունի դարպասապաների հետ, ցավոք սրտի միանշանակ մեկ անուն տալ հնարավոր չէ։ Շատերը կասեն Կասպարով, Բեգլարյան, Մելիքսեցյան, երևի այդ երրակից պետք է ընտրել Այվազովներ։ Շիրակի դարպասապան։ Այո, Այվազովներ բավականին խոստում էր, բայց նա հայտարարեց, որ չի խաղալու հավաքականում, էլ ինչ-որ ցանկությունն էլ չկա։ Դե առաջնության մասին էր հարցել։ Դե Այվազովն էլ ուզում է լիքի առաջնություն ապեն, եթե չի լեկել, ինչն ասած միջև այս պահ։ Ես շատ ուշադիր չեմ հետևում, անկեղծ ասեմ, Հայաստանի բարսագույն խմբի թիմերի դարպասապահների խաղին, հիմնականում տեսնում եմ նրանց հավաքականի կազմում եւ այս պահին Մելիքսեցյան։ Իսկ ես կասեմ, որ իմ կարծիքով ոչ մեկ էլ այս պահին չի արդարացնում իրեն։ Ոնց որ գոլի հեղինակ լինում է ինքնագոլ անունով ֆուտբոլիստ, հիմա ոչ մեկ դարպասապահ։ Ինչ որ մեկը չկա, որ տպավորի։ Այո։ Սպասենք մեր Դեհեային կամ մեր նույնիսկ Բերեզովսկին։ Բերեզովսկին։ Մեր ապագա Բերեզովսկին, այսպես ասենք։ Հնարավոր։ Հիմա գնում ենք դեպի Գովազդ, վերադառնանք եւ ամփոփենք մեր հաղորդումը։
Ռադիո Ван. Կազմակերպությունը աշխատանքի հյուրավիրում խոհարարների, մատուցողների եւ մակրուհիների։ Զանգահարել 091 01 08 66 հեռախոսահամարով։ Реклама на Радио Ван. Нас слушают добрые. Лото Чингачунг. 100 հատ 200 հազարներին այս աշնանը կգումարվի 25 հատ 500 000 դրամ։ Իրավաբան 24, միշտ ձեր իրավունքների պաշտպանության համար։ 365 օր 24 ժամ առանց հանգստյան եւ տոնական օրերի։ Զանգահարեք 012 24 24 24։ Ձեր զանգին կպատասխանի Իրավաբան 24 ծառայության մասնագետը։ Հայ դասական գրող Հովանես Թումանյանը պաշտում էր համեղուտել, ու հետն են նա լավ գլուխ էր հանում եւ հայկական եւ վրացական խոհանոցից։ Կարծես հենց սա էլ պատճառ հանդիսացավ, որպեսզի մեր գյուղ ռեստորանը տեղափոխվի Թումանյան փողոց։ Հիշում եք ինչպես է գրել դասականը. Իրենց հասակի կարգով ցալպատակ, միասին բազմած մի շրջան կազմած քեֆ էին անում եւ ուրախանում մեր հսկա պապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը։ Մեր գյուղ լեգենդար ռեստորանն այժմ Թումանյան 32-ում։ Մենք դարձել ենք ավելի լայնարձակ, լուսավոր եւ համեղ։ Սեղաններ պատվիրելու համար զանգահարեք 54 87 00։ Для рекламы звоните 540002. Ռադիո Ֆուտբոլ։ Ողջ ֆուտբոլային կյանքը այստեղ է։ Ռադիո Ֆուտբոլն է եթերում, քննարկում ենք ֆուտբոլի ամենավերջին նորությունները եւ հարց ենք ուղում ձեզ, հարգելի ռադիո լսողներ, նախ եւ առաջ Վիկտորինը Փարիս Սեն-Ժերմեն Բավարիա խաղը վաղը տեղի կունենա, հաշիվը զանգարեք եւ գուշակեք, եթե ճիշտ գուշակեք Vivaro Bet-ի կողմից 10,000 դրամ ձեր հաշվին եւ ֆուտբոլի վերջին տարիների ամենաարդիական հարցը ո՞ր թիմն է ավելի ուժեղ, Բարսելոնան իր լավագույն տարիներին, հա, այսպես ասենք, Գվարդիոլայի ժամանակ, թե Զիդանը այս նախորդ տարվա ձևաչափով, երբ որ ամեն ինչ գրեթե հաղթեց այդ թիմը, հերթական զանգը ընդունենք։ Բարև ձեզ։ Հալո։ Բարև ձեզ։ Լավ։ Չունենք զանգ, ուրեմն, բայց ունենք Վիվարոյի գործակիցները։ Փարիս Սեն-Ժերմենի հաղթանակը գնահատվում է 2-0-1 գործակցով, ոչ ոքին 3-75, Բավարիայի հաղթանակը 3-39 գործակից։ Հաշվի առնվում, որ Փարիս Սեն-Ժերմենը խաղում է սեփական հարկի տակ, գոլերը 2.5-ից շատ, եթե խաղում կլինի 1-4 գործակից է, 2.5-ից շատ է, 2.8 գործակից։ Փաստորեն Վիվարոն հավատում է, որ գոլ առատ հանդիպում է լինելու, եւ եթե երկուսն էլ գոլ կխփեն 1.38 գործակից է, եթե երկուսից մեկը չի խփի 2.8 գործակից է։ Ո՞ր մեկ խաղադրույքը խորդ կտայր կատարել այդ խաղին, որը դու կկատարեր արդյոք։ Շատ դժվար է իհարկե այստեղ ինչ որ բան ասել, եւ խորդ կտամ դնել, որ 2.5-ից շատ գնդակ կլինի, ճիշտ է, քիչ է 1.4, բարձր կարող է կապել ինչ-որ մի բանի հետ, որովհետև կարծեմ գոլ առած հանդիպում կլինի, ու ստեղ մի քիչ դժվար է ասել, Փարիս Սեն-Ժերմենը կախտի թե Բավարիան, ամեն ինչ հնարավոր է։ Այո, 3 արդյունքն էլ, այսպես ասենք, հավանական է։ Դուք կողնորոշվեք, հարգելի ունկնդիներ, Արտուրին հաճախ պետք է լսեք։ Գնանք առաջ դեպի Իտալիայի առաջնություն, որտեղ Ռոման, Յուվենտուսը, Նապոլին, Ինտերը իրենց հաղթանակները տարան, Լացիոն նույնպես բացառությամբ Միլանի, որը պարտվեց Սամդորիային, արդեն սկսել է սայթակել Միլանը, լավ էր գնում, բայց վերջին տուրում պարտվեց։ Շարժվում ենք առաջ, հիմա Նապոլին եւ Յուվենտուսը 100% անոց արդյունք են ցույց տվել, Ինտերը եւ Լացիոն նրանց հետապնդում են, այս տարվանից հետո 4 թիմ է Իտալիա ներկայացնելու Չեմպիոնների լիգայում։ Գնանք առաջ դեպի Գերմանիա, որտեղ արդեն նշեց Արտուրը, Բավարիան չկարողացավ պարտվել, սայթակեց Վոլֆսբուրգի հետ 2-2, իր հերթին էլ Դորտմունդը Մենխենգլադբախին հաղթեց 6-1 հաշվով։ Դորտմունդի մասին շատ հետաքրքիր նորություն է վերջերս տարածվել, որը միջև 17 տարեկան թիմում Դորտմունդի խաղում է 12 տարեկան աֆրիկացի ֆուտբոլիստ Յուսուֆ Մուկոկո։ Ես առաջարկում եմ նրա նկարը ուղղակի դիտել, 12 տարեկան նման, չգիտեմ, մարզավիճակում նման տվյալներով մարդ դժվար է հանդիպել, նա ավելի շատ 12 տարեկան, այո, մարդ, որին ուզում ես դիմել, ամուսնացած է, ունի 2 երեխա, հա, ոնց որ Դիեգո Կոշտայի հայրը լինի իրականում,
տեսեք, թե ինչպես 12 տարեկան կամ Դուգլաս խաղացողներ են լինում, բայց հիանալի արդյունք է ցույց տալիս, երկու խաղանակ մեջ հետրիկ, մի անգամ պոկերը ձևակերպել, մի խոսքով երևի 13 տարեկանում արդեն հիմնական կազմում Բորուսիայի խաղա, իսկ 14-ում Չեմպիոնների լիգայում առաջի գոլը կխփի, տեսնենք մի քանի տարի է մնում դրան։ Հիմա ամեն ինչ խառնվել է իրար փաստորեն։ Այո, վաղուց։ Վաղուց արդյոք։ Հիմա զանգ ընդունենք, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Մարինա մեր։ Մարինա, բարի երեկո։ Լսում ենք ձեզ։ 2-0 PSG-ը։ 2-0 PSG-ը։ Չի եղել նման հաշիվի դեպք։ Այո, չի եղել։ Այո, Դանիելն էլ 1-2-ը ասել օգուտ Բավարիա եւ Մարինա, ձեր ուղակի սուբյեկտիվ կարծիքը Ռեալ թե Բավարիա։ Բարսելոնա։ Բարսելոնա։ Այո։ Իսկ դուք դիտել եք այդ Բարսելոնա Պեպի ժամանակ խաղերը։ Մեկում մեջ այո, այդպես։ Բայց Բարսելոնայի թիմը ընդհանրապես ես ավելի եմ երկրպագու։ Շատերը ձեզ հետ համամիտ են, շատերը չէ, ինչպես միշտ լինում է Բարսայի եւ Ռեալի դեպքում։ Եվս մեկ զանգ, հա, երևի ընդունենք, մեր խոստումը կատարեցինք, 10-ից ավել զանգեր ընդունեցինք այսօր։ Բարև ձեզ։ Ում հետ ենք խոսում։ Դավիթ։ Դավիթ, լսում ենք քեզ, PSG-ը թե Բավարիա։ 3-1 PSG-ը։ 3-1 Paris Saint-Germain, ես հիմա ստուգեմ։ Դավիթ, ցավոք ասած, երկու անգամ արդեն այդ հաշիվը հնչել է։ 2-ից ավել նույն հաշիվը չի կարող։ 3-2 չի եղել։ 3-2, այո, Արտուրի խորհուրդը 1-1 օգնում է։ Եվ ձեր կարծիքը Ռեալ Բարսելոնայի մասին, որն է համար 1 թիմը։ Միանշանակ Ռեալը մարդ։ Զիդանին, Զիդանի ժամանակով։ Այո, գրանցեցինք։ Շնորհակալություն, Դավիթ, եւ մի քանի րոպե, հաշված րոպեներ է մնում խաղի հաղորդման ավարտին, 1 ժամ հետո արդեն սկսում են Չեմպիոնների լիգայի խաղերը եւ այսօր բազմաթիվ խաղերից կարող ենք ընտրել Մանչեսթեր Սիթիս Շախտյոր, նշեցինք արդեն Սպարտակ Լիվերպուլ, Բարսելոնան է խաղում, չէ, Ռեալն է խաղում այսօր, չմոռանանք Բորուսիա Դորտմունդի հետ, միգուցե այսօր Դորտմունդը ավելի ուժեղ է, այսքան Բավարիան առնվազն միավորներով այդպես է։ Եվս մեկ զանգ փորձենք ընդունել հիմա։ Չունենք զանգ, բայց ունենք ծնունդներ։ Այսօր Միխայել Բալակի ծննդյան օրն է, գերմանացի ֆուտբոլիստը, որը հանդես էր գալիս Բայեր Լևերկուզենի կազմում, հետո տեղափոխվեց Բավարիա, որից հետո Չելսի, հիշում եք, եւ որը ավելի շատ եզրափակիչներում պարտվել է, քան հաղթել։ Որը եզրափակիչները, եթե չեմ սխալվում, Բրազիլիա հետ 2002 թվականին, Բայերի հետ Ռեալին պարտվեց։ Բայց այն ժամանակ նա չէր խաղում, դա էլ նշենք, եզրափակչություն։ Եվ իհարկե Ռիկարդո Կուարեժման, Պորտուգալացի ֆուտբոլիստը, նույնպես այսօր նշում է իր ծննդյան օրը։ Կուարեժման էլ այնքան հայտնի թիմերում է հանդես եկել, Բարսելոնա, Ինտեր, Պորտուգալիայի հավաքական, այո, որում ամենամեծ արդյունքի հասավ իր կյանքի։ Շնորհավոր ենք նրան։ Այո, շնորհավոր ենք երկուսին էլ։ Դե չեմ ասում ինձո բեարզոտ, շատերը չեն իմանա, նրա ծննդյան օրն էլ է այսօր։ Դե մենք էլ Արտուրի հետ չգիտենք, ուղղակի գրած էր ինձո բեարզոտ։ Չէ, ես գիտեմ։ Մտածեցինք երևի իտալացի մարզիչ է հայտնի։ Այո, այդպես էլ եղավ։ Եթե ունենք զանգ, ընդունենք։ Ունենք, այո, իհարկե ունենք զանգ, բարև ձեզ։ Այո, բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Ալո։ Լավ, շնորհակալություն, խնդրեմ, շատ արագ PSG-ը թե Բավարիա։ Այսպեսի հաշիվ չի, Ռոզիկի հետ են խոսում, դա էլ ասեն։ Այո, եվ Բարսելոնա թե Ռեալ, սա է կարևորը։ Բարսելոնա, բրավո, շատ լավ ճաշակ ունեք, Ռոզիկ, շնորհակալություն։ Եվ ինչ հաշիվ եղավ, հայ։ 1-0, հաշիվը 1 միավորի տարբերությամբ Բարսելոնան արժե։ Ռոզիկը կարողացավ հաղթանակ։ Հաղթական գոլը Ռոզիկը։ Այո։ Դե հիմա գիտես, եթե հիմա կարող ես անջատել հերախոսը։ Եթե Լիվերպուլում Մանեն կարում է խփել հաղթական գոլեր, իսկ Միլանի կազմում Սուսո անունով արա։ Մեզ մոտ է Ռոզիկը կարող։ Այո, իհարկե։ Շնորհակալություն բոլոր ռադիոլսողներին, որ մեզ հետ էիք այս ժամին, պատրաստվում ենք դիտել վայելել հետաքրքիր ֆուտբոլ այսօր եւ վաղը, ուիքենդը նույնպես չի խնայի մեզ հետաքրքիր բաներ ֆուտբոլային խաղեր կնվիրի։ Կհանդիպենք շաբաթ օրը 14:00-ին Վանի եթերում։ Հաջողություն։